բոլոր ժամանակներում էլ, այդ թվում նորանկախ Հայաստանի գոյության բոլոր ժամանակներում էլ, բուհերը զերծ չեն եղել քաղաքական կոնյուկտուրայի ազդեցությունից։ Կասեմ ավելի, բոլոր ժամանակներում էլ, բուհերից իրենց հայացքների համար, իրենց քաղաքական գործունեության կամ հանրային գործունեության համար, ոչ միայն քաղաքական, ազատվել են դասախոսներ, բայց այն կադրային ջարդ եւ դրա հետ կապված այն կրթական ծրագրային խնդիրները, կառավարման ոլորտի այն խնդիրները, որ հիմա է դրսևորվում, երբեք ոչ մի անգամ այսպիսի բան չի եղել։ Մարդուց ազատվելու համար կրթական ծրագիր է փակվում ամբողջությամբ։ Առանց կրթական ծրագրի մոնիտորինգ իրականացնելու, այդ մոնիտորինգի արդյունքներում կրթական ծրագրի բարելավման առաջարկություն անելու, ուղղակի կրթական ծրագիրը փակվում։ Մարդուց ազատվելու համար ամբիոն է փակվում։ Խոսքը Բրյուսովի համասահմանում տեղի ունեցածի մասին է, օրինակ։ Մարդկանցից ազատվելու համար դասընթացներ են հանվում ուսումնական պլանից առանց որևէ հիմնավորման։ Մարդուց ազատվելու համար շինց ու քրեական գործեր հարուցվում, ձերբակալություններ են տեղի ունենում անգամ եւ կալանքի միջնորդություններ են տեղի ունենում նրա համար, որ մարդը ունի քաղաքական այլ հայացքներ եւ վարում է հանրային գործունեություն, որը վտանգ է ներկայացնում գործող իշխանությունների համար։ Հարգելի գործընկերներ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, մեր ասուլիսի այսօրվա հիմնական նպատակը ցույց տալը չէ, թե ինչ ճնշումներ կան բուհերի նկատմամբ, դրանք ակնհայտ են։